Բարև ձեզ։ Եթերում հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում մենք այսօր հյուրընկալել ենք պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր թուրքագետ Ռուբեն Մելքոնյանին։ Բարև ձեզ, պարոն Մելքոնյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Ամբողջ համացանցը, մեդիադաշտը քննարկում է Նիկոլ Փաշինյանի ժպտացող, կարելի ասել, երջանիկ լուսանկարը Էրդողանի հետ և Էրդողանի գիրքը ձեռքում մեծ աղմուկ է բարձրացրել, նույնիսկ այն մարդիկ, ովքեր ինչ-որ չափով դրական վերաբերմունք ունեին Նիկոլ Փաշինյանի նկատմամբ, դրանց շատերը արդեն կարծես փոխում են վերաբերմունքը, մի շարք հարցեր է առաջացնում, հա, ինչու նման երջանիկ տեսքով նկարվել Էրդողանի հետ, այն դեպքում, երբ 4 տարի առաջ գրեթե նույն օրը Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ Թուրքիան եկել է գալիս է տարածաշրջան հայերի ցեղասպանությունը շարունակելու համար, Թուրքիայի ներգրավվածությունը Արցախի պատերազմի ժամանակ, բայրակտարների օգտագործումը, թուրքական բանակի ներգրավվածությունը, բազմաթիվ են հարցեր, հա, այդքան բանից հետո ինչու հասանք այս վիճակին, եւ երկրորդ թե ինչու թուրքական տանը տեղի ունեցավ այդ հանդիպում, ինչու էին կանչել թուրքական տուն այն դեպքում, որ պրոտոկոլով ՄԱԿ-ի գրասենյակում է, հա, շենքում են տեղի ունենում այդ հանդիպումները, մյուս հանդիպումները տեղի են ունեցել ՄԱԿ-ի շենքում։ Այ հարցերից հիմնական հնչեցրեցի, էլի կան հարցեր։ Երկրորդից սկսենք, հա, այսպես պրոտոկոլայինից։ Նայեք, ինչքան որ ինձ բավականացնում է կամ չի դավաճանում իմ հիշողությունը եւ գիտելիքները պետական առողակարգից, հանդիպման վայրը որոշում է այն կողմը, ումից խնդրել են հանդիպում։ Այսինքն, եթե հանդիպումը տեղի է ունեցել թուրքական տուն կոչված այդ երկնաքերում, Նյու Յորքի, որտեղ գտնվում է թուրքական հյուպատոսությունը, ՄԱԿ-ում Թուրքիայի ներկայացուցչությունը, ելի ուրիշ կառույցներ, կարծեմ Հյուսեյն Կիպրոսի չճանաչված թուրքական հանրապետության ներկայացուցչությունը եւ այլն եւ այլն, եւ այդ կառույցը գտնվելով Ամերիկայում, բնականաբար ամենաուժեղ հակահայկական քաղաքականության, այսպես գեներատորներից մեկը պետք է որ լինի, եթե այդտեղ է տեղի ունեցել, այսինքն դա դե յուրե թուրքական տարածք է, ուրեմն մենք կարող ենք հիմնավոր վարկած ունենալ, որ հանդիպման խնդրանքով դիմել է հայկական կողմը։ Սա մեկ առաջին վարկած, եւ երկրորդ վարկած, որ հանդիպման համար թուրքական կողմը, եթե նույնիսկ հայկական կողմը չի դիմել, այլ ուղակի նախատեսված է եղել, թուրքական կողմը առաջարկել է կամ պահանջել է կամ չգիտեմ ինչ կերպ, որպեսզի հանդիպումը այնտեղ տեղի ունենա։ Շարունակելով նույն այդ առողակարգի թեման, նկատենք, որ քանի որ այդ առողակարգում որևէ նյուանս անկարևոր չէ, անկամ բաժակի դրված ձևը անկարևոր չէ, առավել եւս թուրքերի համար, որոնք սիմվոլիկա շատ են սիրում։ Այո, եւ տեսեք, այդ վիդեոյում երևում է, որ թուրքական պատվիրակությունը, նախագահ Էրդողանը եւ Քալենը եւ Հաքան Ֆիդանը եւ մյուսները, ուրեմն հայկական պատվիրակության դիմավորում են սեղանի շուրջ աթոռների կողքին կանգնած, այսինքն նույնիսկ սենյակի դռան մոտ, այլ չասեմ շենքի դռան մոտ նրանց չեն դիմավորել, այլ դիմավորել են սեղանի շուրջ։ Սա նույնպես կարծում եմ որոշակի նշանակություն ունի, որովհետև այնուամենայնիվ այդ հանդիպման ժամանակ այդպիսի նյուանսները ունեն հստակ կարևորություն։ Սա հարցի է, ինչպես ասում են, տեխնիկական կողմ, հա, առողակարգային կողմն է։ Հարցը իհարկե այլ նյուանսներ էլ ունի, ենթադրում եմ կանդրադառնանք։ Հիմա ինչ վերաբերում է նկարին, երջանիկ ժպիտով եւ այլն եւ այլն, տեսեք, արդեն նկատում եմ հակակարոշչության զուր ջանքերը, անօգուտ ջանքերը, այս ամենին հակակարոշչության, էլի նկատում եմ իշխանական կարոշչության, որ միայն այդ նկարը չէ, բահոտը խուրջ էր գնալու եւ այլն եւ այլն, բայց այս ամենի համապատկերում կա մի շատ կարեւոր հանգամանք, որը կոչվում է body language, ինչպես անվանում են, այսինքն մարմնի լեզուն։ Այո, մարմնի լեզու, բայց շարժու ձև, ժպիտ, ժեստիկուլյացիա եւ այլն եւ այլն, եւ դու պետք է թույլ չտաս, որպեսզի թեկուզ հակառակորդ պետության տեսախցիկը ֆիքսի այնպիսի պահեր, որոնք կարող են օգտագործվել քո դեմ։ Հիմա այդ լուսանկարը տարածվել է թուրքական մեդիաների կողմից, թե այլ մեդիաների կողմից, դա հարցը մյուս կողմից։ Չէ, գիրքը ձեռք ինչ էր վերցրել նման։ Այդ կադրը կա ուրախ ժպիտով, ընդ որում այդ նույն անձը, մենք տեսել ենք ազգային ժողովի ամբիոնից, ինչպիսի ատելությամբ, խիստ դեմքի արտահայտությամբ խոսում է Հայաստանի
պետությունը կերտած մարդկանց մասին, նախկին նախագահների, գեներալների, քաղաքական գործիչների եւ այլնի մասին, եւ այդ նույն մարդը այդպիսի դեմքով Թուրքիայի նախագահի գիրքը ձեռքին լուսանկարվում է։ Հիմա սա ոմանք ասում են, գիտեք, շատ պարզունակ վերելություն է, անգամ կոպիտ ձևակերպումն է իշխանական քարոշչա մեքենայի ներկայացուցիչները, որ պրիմիտիվ ձևակերպում, պրիմիտիվ վերելություն է, տխմար վերելություն է, այն չհասկանում այդ բարերով իրենք իրենց են վիրավորում, իրենք իրենց են խարազանում, որովհետև դա իրենք են այդ մարզաձևում շատ հմուտ, այդ պրիմիտիվության, տխմարության արդեն ապացուցված է, որ բալոյականության որևէ սահման չունի։ Բայց այստեղ որևէ պրիմիտիվության խնդիր չկա, սա շատ կարևոր է, որովհետև Էրդողանը Եվ Էրդողանական քարոշչությունը նաև կառուցում է այդպիսի ֆոտոների վրա, որ ինչպես է իրեն պահում Էրդողանը, ինչպես է ժպտում է, թե չի ժպտում, ինչպես է շարժում եւ այլն։ Եվ այդ պարագայում այդպես անբռնազբոս ժպիտ ունենալը մի անձի կողմից, ով արդեն 6 տարի իշխանության է, սա շատ լուրջ խնդիր է, այսինքն գոնե ինքը պետք է ինքնակառավարման որոշակի մեխանիզմով այդ բերկրանքը փորձեր զսպել։ Բայց տպավորություն էր, որ գիրքը տվել էին ձեռքը, որ հենց այդ կադրը ստանային, թե չէ ինչու դեմոնստրատիվ գիրքը պահում են նկարվելու համար։ Արդեն տարօրինակ է, պարոն Մելքոնյան։ Գիտեք, արդեն 6 տարվա կառավարման ստաժը, նրան պետք է հուշեր, որ նման տիպի, այսպես ասած, խայծերից փորձեր հեռու մնալ, իսկ գրքի բովանդակության հետ կապված։ Ինչ գիրք էր, հարվանություն։ Ես ճիշտ ասած կարդացել եմ, մի քանի ամիս առաջ եմ կարդացել, երբ որ տպագրվեց, հենց մեկ ամիս հետո ունեի այդ գիրքը։ Դա Էրդողանի, այսպես ասած, ծավալապաշտակ, ամբիցիաների գերխտացումն է, ձևակերպում է այսպես, ավելի արդար աշխարհ հնարավոր է, եւ ենթավերնագիր կա, որ աշխարհը 5-ից մեծ է։ Ինչ նկատի ունի 5, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական 5 անդամ երկրներին, որ հավակնում են, որ միայն այդ 5-ը չլինեն, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հիմնական անդամները՝ Ռուսաստան, ԱՄՆ, Մեծ Բրիտանիա, Ֆրանսիա, Չինաստան, այլ Թուրքիան նույնպես մաս կազմի աշխարհի խնդիրները որոշելու այդ հնգյակում, եւ աշխարհը արդար կարող է լինել, երբ որ այդ 5-ը չլինեն, այլ լինի 6-րդը Թուրքիան։ Գիրքը դրա մասին է, Էրդողանի մտորումներն են, վաղուց այդ թեման քննարկում է։ Գիրքը դրա գերխտացումն է։ Այսինքն կայսրական ծավալապաշտական։ Այո, այո, այսինքն դա միտումներով է գիրքը։ Այո, թուրքական ամբիցիաների մասին գիրք է, ընդ որում տարբեր լեզուներով արդեն թարգմանված։ Հայերեն դեռ չկա։ Ինչպես ասում են, դեռ չկա, այո, կարող է եւ լինի, չգիտեմ։ Պարոն Մելքոնյան, դուք հակակարոշցության արդարձակ նշեցիք, որ ակտիվ իրոք նկատելի է, որ իշխանական թևը կարծես հասկացել է, որ ինչ որ բան այն չի եղել, ինչքան էլ իրենք ուզեն երևալ, հա, ցույց տալ, եւ սկսել են ակտիվ հակակարոշցություն, դուք նշեցիք, որ պիտակավորումներ են տալիս, գրեթե հասել են անդունդի հատակին, բայց թվում է, թե հասել են, բայց էլի տեղ կա այդ տպավորությունը, երկևից իրենց ձայն են տալիս։ Այո։ Տեսեք ինչ են անում։ Ես տարբեր տեղեր տեսա, հիմնական Փաշինյանական քարոզիչների մոտ էր դա նկատվում, դնում են այդ նկարը, ու օրինակ Ռոբերտ Քոչարյանի Քիվեստում, Հեյդար Ալիևի հետ ժպտացող լուսանկարը, ու ասում են, տեսեք, այ լիդերները ժպտում են, դրա մեջ ոչինչ չկա, առանց հաշվի առնելու, ինչ վիճակ էր 97 թվականին, ինչի մասին էր Քիվեստը, ինչ կարգավիճակ ուներ Հայաստանը հաղթող պետության, այդտեղ Ալիևի հայրենակիցները պետք է մտածեին, թե ինչի Ալիևը ժպտում Քոչարյանի հետ, մեծ հաշվով չէ, եթե այդ տեսանկյունից ենք նայում։ Լավ, ինչ են ուզում ասել։ Նայեք, նախ խնդրին անդրադառնանք, հետո այդ պրիմիտիվ վերելության քարոշչության, հակակարոշչության հեղինակներին, հա։ Առաջինը, գիտեք, այս ժպիտների ուսումնասիրությունը, այսպես ձևակերպենք, շատ կարևոր է ժամանակաշրջանը եւ այն միջավայրը, որտեղ այդ հանդիպումները տեղի են ունեցել, եւ Հայաստանի նախկին 3 նախագահները հաղթած երկրի նախագահներ են եղել, եւ տարբեր ֆորմատներով հանդիպումների ժամանակ կարող էին ժպտալել, կարող էին ծիծաղելել, բայց այնց այդ նույն ժամանակ Շուշիում ծածանվում էր հայոց երրագույնը, երբ որ իրենք ժպտում կամ ծիծաղում էին Թուրքիայի կամ Ադրբեջանի նախագահների հետ։ Երկրորդ, ամենևին չի նշանակում, որ Շնամի երկրի ղեկավարի հետ շփվելիս ժպիտ կամ ծիծաղ անթույլատրելի է։ Հարցը այն է, թե ինչպիսի իրավիճակ է, այսինքն աղետից հետո 2020 թվականի պատերազմից հետո, Արցախի հայաթափումից հետո,
ժողովրդական խոսքա, ինչի վրա ես ժպտում եւ ծիծաղում, դու աղետյալ երկրի ղեկավար ես, դու ողբերգություն ապրած, ապրող ժողովրդի ներկայացուցիչ ես, իսկ նախորդ նախագահներ այդ դժվարություններից, էլի կորուստներից, զոհերից հետո այնուամենայնիվ հաղթանակած ձեռքբերումներ ունեցող երկրի ղեկավար են եղել։ Ինչ վերաբերում է, այո, ժպիտների մի քիչ ադրբեջանա-թուրքական, հա նայ, Հեյդար Ալիևը, այո, այդ ժպիտը Քոչարյանի հետ հանդիպման ժամանակ ծիծաղը քննադատության պատճառ կարող էր դառնալ Ադրբեջանում, որովհետև իրեն գտնվում էին մոտավորապես նույն վիճակում, ինչ որ հիմա։ Լրիվ հակառակ պատկերներ։ Բայց եկեք մի քիչ օբյեկտիվ լինենք այսպես նայ, Իլհամ Ալիևի այս ընդհանուր այս գործունեության հանդիպումների ժամանակ մենք կարող ենք ֆիքսել, որ այնուամենայնիվ թե իր բարդույթներից, թե երևի իր ստացած կրթությունից եւ այլն, նա շատ զուսպ էր եւ Ռոբերտ Քոչյանի եւ Սերժ Սարգսյանի հետ ժպտալու հարցում, որովհետեւ պարտված նրա ժպիտը, Իլհամ Ալիևի ժպիտը բացվել է 2018 ու 2020 թվականից հետո։ 2020 թվականի նրա հայտնի այդ հիացած ելույթը, որտեղ ասում էր Նեոլ դու Փաշինյան, այդ ժամանակ է Իլհամ Ալիևը սկսել ժպտալ։ Մինչ այդ բոլոր հանդիպումների ժամանակ, կլինի Կազանում եւ այլն, միշտ մենք տեսնում ենք որոշակի կաշկանդվածություն ժպիտի հարցում։ Այսինքն, սա այն այբուբենն է, որը սովորեցնում են միջազգային հարաբերությունների այդ ընդհանուր ընկալումների շրջանակում։ Հետեւաբար այս ժպիտները համեմատել, ես կարծում եմ իշխանական քարոշ չա մեքենան, շատ վատ օրինակ է վերցրել, որովհետև հաղթած Արցախի առաջին նախագահ Ռոբերտ Քոչարյանը, այո, կարող է լիաթոք ծիծաղալ, պարտված Ադրբեջանի նախագահի հետ զրուցելիս, նույնը կարող է անել առաջին նախագահ Դեմիրելի հետ հանդիպելիս, նույնը կարող է անել երրորդ նախագահ Թուրքիայի կամ Ադրբեջանի ղեկավարների հետ հանդիպելիս, եւ այդտեղ շատ հետաքրքիր ֆոտոներ կան բոլոր նախագահների, եւ կարող է լինի ժպիտ, եւ կարող է լինել արհամարական վերաբերմունք, եւ կարող է լինել այսպես։ Այսինքն մենք կարող ենք այն ժամանակ թույլ տալ նման լուսանկարներ, բայց հիմա չենք ամաչի, մենք ազգովի չենք ամաչի որևիցե լուսանկարից եւ որևիցե այսպես ասած պահելաձևից այդ միջավայրում։ Հիմա գանք քարոզիչներին, հա, այդ գիտեք, այդ շատ նկարիչներ իրենց անկախ օբյեկտիվ քարոզ չի պիտակեն կպցրել։ Իբրև թե անկախ քարոզիչները, բայց բաց այդ իշխանամերձ քարոզիչները կամ քարոզիչ մեկը կար, որից սկսեց ընդհանրում եմ, նրանց համարել անկախ վերլուծաբան, դա նույնն է հավատալ մեկի կույս լինելուն, ով հասարակած տներում տասնամյակների տքնաջան աշխատանքի փորձ ունի եւ անցել է վաստակած թոշակի։ Դա գրեթե նույնն է, որ հավատաս, որ նրանք ուրեմն անկողմնակալ այսպես փորձագետներ։ Այդ նկարները դրել են շրջանառության մեջ, իբրև թե ցույց տալու համար, որ սա առողակարքից բխող երևույթ է, բայց չհասկանալով, որ խառնել են ժամանակներն ու իրավիճակները, եւ կարծում եմ, որ ինչքան էլ ջանան, միևնույնն է, այդ նկարներով չեն կարողանալու ստանալ հակակարողություն եւ բացահայտել են իրենց հերթական, պրիմիտիվ, այսպես ասած, փորձագիտական ուղեղի աշխատանքի ծավալները։ Հասկացել են, թե իշխանությունը ինչ վատ մեղմ ասած վիճակում է հայտնվել այդ լուսանկարների պատճառով։ Կարելի է, այսպես ասել, չնայած հասարակության մի մասի մոտ ապաթիան եւ անտարբերությունը այն աստիճանն է, որ չեմ կարող ասել, որ այս լուսանկարը կարող է ունենալ շատ մեծ նշանակություն, բայց սա մի լուսանկար է, այսպես եմ ես ձևակերպել, մի լուսանկարի պատմություն, որը կարող է էական հարված, գոնե բարոյահոգեբանական հարված հասցնել մի ողջ ժողովրդի ինքնությանը, արժանապատվությանը եւ այլն, որովհետեւ դա հանդիպում է մի մարդու հետ, ով քո պարտության կնքահայրն է, ով Ադրբեջանի հովանավորն է, ինքն էլ հայտարարում է այդ մասին, քո եղբայրների եւ քույրերի, ինչպես ասում են, հայտարարում է զոհվելուն, կորստին Արցախի եւ ամեն ինչի, այս ամբողջ ողբերգության։ Լավ, այդ ամենից անցել են ընդամենը 4 տարի։ Ինչպես կարելի է այս նյուանսները հաշվի չառնել։ Գեբելս ասում է, ժողովրդի հիշողությունը շատ կարճ է, հետեւաբար կարող են իրենց թույլ տալ անել 180 աստիճան իրաց տարբեր բան։ Քարոզիչներն էլ երևի այդպիսի խորհուրդներ են տալիս, որ գիտեք, այսպիսի նկարներով կամ
տարբեր այլ մեթոդներով կարող ենք իրենց հակադարձել, ինձ մնում է իրենց կոչանել այդ իրենց քաշած օղիներով ոտնկայս խմել Ջեմալ Փաշայի եւ նրա թոռան կենացը եւ սպասել, թե երբ ավելի ուժեղ ճշմարտությունը իրենց երեսին կասվի։ Պարոն Մելքոնյան, հիմա քաղաքականության, այսինքն այս սա էլ էր քաղաքականություն, բայց մի քիչ այլ ռակուրսով։ Տեսեք, Էրդողանը Մաքի ամբիոնից, եթե չեմ սխալվում, հայտարարել է, որ այ Թուրքիայի հետ հարաբերությունների բարելավումը ուղիղ կապ ունի նրա հետ, թե ինչ փուլում է գտնվում Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների բարելավումը խաղաղության պայմանագիրը Ադրբեջանի պայմաններով, բնականաբար։ Եվ այստեղ հարց է առաջանում, հա, իշխանությունը չի հակադարձում դրան, կարծես ընդունում է որպես իգիտություն, բայց Թուրքիան նախապայման ժամանակին դնում էր Արցախի խնդրի կարգավորումը։ Հիմա Արցախ չկա, կարգավորվել է Ալիևի պահանջներին համապատասխան Նիկոլ Փաշինյանի ջանքերով։ Փաստացի դուք բազմաթիվ անգամներ եք նշել, որ Թուրքիայի պահանջները վերջ չունեն, երկրաչափական պրոգրեսիայով ընդարձակվում են։ Փաստացի Արցախը հանձնեցին, Հայաստանից տարածքներ հանձնեցին, դա բավարար չէ։ Հիմա Թուրքիան նոր նախապայման է փաստացի առաջ քաշում, որ սահմանները բացի։ Կարող ենք այդ եզրակացությունը անել։ Իհարկե, բայց դա մեկ նախապայման չէ, դա, ինչպես ասացիք, անընդհատ, այսպես թթխմորի պես ուռող նախապայմաններ են, շատացող նախապայմաններ են, եւ իշխանությունը ենթադրում է կամ գիտակցում է, չի ուզում խոստովանել կամ չի գիտակցում, որ դրանց վերջը չկա։ Հիմա իրենք խոսում են Արարատ սարի մասին, էլ սահմանադրության մասին, էլ պատմական իրական Հայաստանների մասին, բայց էլի չի հերիքում։ Թուրքերեն մի այսպես հումորային երգ, ասում են, հերիք է, ասում են, չէ, հերիք չէ։ Հիմա այդ հումորային երգը թուրքական կարծես այդ նախապայմանների քարոշչության կոնտեքստում է, որ բավական է այս կան նախապայմանները կատարենք, ոչ, բավական չէ, էլի պետք է կատարենք։ Եվ այստեղ ինչն է ծիծաղելի եւ երկու այսպես խնդրի եմ ուզում անդրադառնալ։ Գիտեք, այն որ Հայաստանի այսպես պաշտոնական հայտարարության մեջ ասում են, որ կողմերը քննարկեցին առանց նախապայմանների հայ-թուրքական հարաբերություններ հաստատելու հարցը։ Գիտեք, սա կամ ինչ որ անցյալի իներցիա է, վերցրել են երկրորդ եւ երրորդ նախագահների ժամանակ ինչ որ տեքստ եւ կոպի պեյստ են արել դրել են, չհասկանալով որ դա վաղուց անցել է, հա, կամ իրենք ինքնախապկանքի այնպիսի գերդոզավորման մեջ են, որ այլևս չեն պատկերացնում իրականությունը, իրականությունից լրջորեն կտրվել են։ Այսինքն խոսել հիմա հայ-թուրքական հարաբերությունների մասին, ասելով որ դրանք առանց նախապայմանների են, դա գիտեք պետք է շատ վառ երևակայություն ունենաս, անգամ հիվանդագին վառ երևակայություն ունենաս, որ այդպիսի բաներ ասել, որովհետև այդ նույն հայտարարության մեջ ասում է, կողմերը քննարկել են հայ-ադրբեջանական խնդիրները, Էրդողանին տեղեկացրել է բանակցությունների մասին եւ այն։ Եթե խոսում ես հայ-ադրբեջանական խնդիրների մասին, արդեն իսկ չի նշվում, որ դա նախապայմանն է թուրքական, հիմա էլ Ադրբեջանի թելադրանքով ստորագրել խաղաղության պայմանագիրը, անել մնացած բոլոր պահանջները, նոր դրանից հետո կբացեն սահմանը եւ կամ կհաստատեն հարաբերություններ կամ չեն հաստատի։ Եվ երկրորդ հանգամանքը, սա մի փոքր մասնագիտական է, մի փոքր էլ այսպես քաղաքացիական, հա, իմ մտածումը։ Երբ որ նայում եմ սեղանի շուրջ, այդ բանակցությունների սեղանի շուրջ նստածներին, գիտեք, իմ ուսումնասիրման երկիրն է Թուրքիան, ես երկար տարիներ զբաղվում եմ այդ պետության, այդ քաղաքականության ուսումնասիրում, ինչքան էլ չուզենամ ընդունել, բայց սեղանի շուրջ նստած, այսինքն ոչ թե չուզենամ ընդունել, այլ ինչքան էլ ինձ համար դժվար է ասել, այն կողմում շատ պրոֆեսիոնալ կերպարներ են նստած Թուրքիայի նախագահից բացի, Հական Ֆիդանը արտգործ նախարար, Իբրահիմ Քալանը հատուկ ծառայություն ղեկավար մինչ այդ խորհրդական, Ալթունը շատ ուժեղ պետական ֆունկցիոներ, կարևոր դեր ունենալով այդ կառավարման մեջ, որոնք ունեն տարիների փորձ, հմտություն, փորձառություն եւ այլն, ու թրծված են տարբեր process-ների մեջ, Հական Ֆիդանը մի անձնավորություն է, որ աշխարհի մեծերի հետ հիմնական բանակցողն է արդեն եւ այլն, եւ նրանց դիմաց նստած մեր պատվիրակության անդամներին չեմ էլ ուզում անհատական անդրադառնալ։ Դե մեկը չկա, օրինակ, որ դիվանագիտական կրթություն ուներ, գոնե։ Չեմ էլ ուզում անդրադառնալ, բայց որ իրենք շատ ցանկանանել, չեն կարողանալու նրանց հետ մրցակցել, որովհետև ոչ այդ հմտությունն ունեն, ոչ այդ փորձն ունեն, ոչ այդ գիտելիքներն ունեն։ Եվ ինչպիսի տխուր իրավիճակ է, որ այս բարդ ժամանակաշրջանում այդպիսի պատասխանատու
ոլորտում Հայաստանը ներկայացնում են այդպիսի մարդիկ, հասկանում եք, էլ եմ ասում, մի գուցե նրանց անվեղության կանխավրկած արգելով, ասեմ, շատ են ուզում լավ բան անեն, այսպես ընդունենք, ես չեմ ընդունում, որտեվ ամենալավ բանը, որ իրենք կարող են անել իրենց հեռանալներ ու չեն արել արդեն, բայց լավ, ընդունենք, ուզում են անեն, չեն կարող, չես կարող, ասենք, ներքին Չարբախի բակային ֆուտբոլի թիմը չի կարող հաղթել Ռեալ Մադրիդին, չի, հնարավոր չի դա, հիմա հետևաբար, երբ որ նայում եմ, որպես մասնագետ, որպես թուրքագետ, շատ մեծ ցավ եմ զգում, որովհետև այդ նույն թիմի դեմ թուրքական կարող էր նստել պրոֆեսիոնալ հայկական թիմ, կարող էին նստել պրոֆեսիոնալ մասնագետներ։ Եվ երկրորդ, որպես քաղաքացի, այսինքն մենք ունենք այդ մասնագետները, այդ հմտությունը, այդ փորձը, ես չեմ կարծում, որ չունենք, համապայման կարող էր լինել։ Եվ երկրորդը, որպես քաղաքացի, ասենք ես թուրքագետ չեմ, դիզայներ եմ, նայում եմ այդ պատկերին, ինձ համակում է որպես Հայաստանի քաղաքացի անպաշտպանվածության զգացումը, այսինքն ես տեսնում եմ, թե ես ինչքան պաշտպանված չեմ արտաքին աշխարհում, ինչպես է այս իշխանությունը ինձ պաշտպանելու որևէ հնարավորությունից զուրկ, ինձ որպես ՀՀ քաղաքացու, որովհետև այդ համեմատությունը այդ սեղանի շուրջ եղածների արդեն իսկ ամեն ինչի մասին խոսում է, եւ հիմա այս ամենի համապատկերում դա համարել, գիտեք, այդ ժպիտը համարել հմուտ դիվանագիտություն, հանդիպում եւ այլն, իմ գործընկերը եւ իմ նախկին սանը, եւ նաեւ սանը, այ Վարուժան Գեղամյան մի հետարքիր բան էր գրել մեր հասարակական վիճակի մասին, որ ասում է, այս երկրում Արցախը ազատագրած, Արցախի առաջին նախագահ Ռոբերտ Քոչարյանի գրքով նկարվելը խնդիր է դառնում, մենք գիտենք, չէ՞ հիմա։ Հայտնի դա։ Իսկ թշնամական Թուրքիայի հայատյաց նախագահի գրքի հետ նկարվելը համարվում է հմուտ դիվանագիտություն։ Այսինքն մենք անընդհատ այսպես կրկնում ենք այն նույն սխալը, որ մեր երախտավորներին, վաստակ ունեցողներին, հերոսներին անընդհատ չենք գնահատում, և անընդհատ փորձում ենք, այսպես ասած, փնտրել հերոսներ, փնտրել վաստակ ունեցող մարդկանց ինչ-որ մի ոչ շոշափելի հարթության մեջ, որ ոչ ներկա են, ոչ նախկին են, չգիտեմ որտեղից, Յուպիտեր մոլորակից իջած լրիվ մաքուր մարդկանց, այդպես վերաբերվել են 100 տարի առաջ Անդրանիկին, վերաբերվել են Նժդեին, վերաբերվել են, չգիտեմ, այլ երախտավորներին, ու նույն, այսպես ասած, բանը տեղի է ունենում հիմա, այսինքն պատկերացեք հասարակության մի հատվածի անկումը, բան, բարոյական ասեմ, թե գաղափարական ասեմ, անկումը ինչպիսի, ընդ որում այդ անկում ապրած հասարակության մի շերտ է այսօր այդ քարոզիչների մեջ, այդ շերտը արդեն դոնե իմ համար տեսանելի էր մոտ 10 տարի առաջ, երբ որ նրանք թուրքերին ավելի էին բարձր գնահատում, քան հայ մասնագետներին կամ հայ մտավորակներին։ Ջեմալ Փաշայի թորան, այո, Ջեմալ Փաշայի անունը գրում էին մեծատառով, իմ անունը գրում էին փոքրատառով, իրենք լինելով այդ փոքրատառից ավելի փոքր մարդիկ։ Պարոն Մելքոնյան, վերջին հարցը, տեսեք, դուք նշում եք, հա, անկումը արժե համակարգային, բարոյական, երբ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գրքով նկարվելը ավելի խնդիր է, քան ասենք ցեղասպան Թուրքիայի առաջնորդի գրքով նկարվելը, դա ասենք չենք պատկերացնի մի 6 տարի առաջ, որ նման անկման մենք հասնենք, բայց դա այդ ամեն ինչը մեկնաբանվում է նույն այդ քարոզիչների կողմից հետևյալ կերպ, այ մեր ամբողջ խնդիրները առաջացել են թուրքերի առաջ քիչ կրանալու հետևանքով, այսինքն այն ժամանակ մենք չենք կրացել թուրքերի առջև, հողորթացել ենք, թուրքերից ինչ-որ բան ենք պահանջել, դրա համար հայտնվել ենք այս վիճակում, հիմա եթե մենք պրոֆեսիոնալ կրանանք թուրքերի դեմ, ավելի խորը կրանանք, այդ դեպքում մենք կկարողանանք լեզու գտնել թուրքերի հետ էլ, ադրբեջանցիների հետ էլ, ու ուրախ ու կուշտ ապրել։ Երկու ծայրահեղություններ մերժում եմ, կրանալը, ինչ ձև ուզում են կրանան, պրոֆեսիոնալ, խորը եւ այլն, կրանալը չի կարող ունենալ դրական հետևանք, կրանալը ունենում է միշտ որոշակի բացասական հետևանքներ, մյուս ծայրահեղությունը, հոխորտալը անիմաստ, նույնպես չեմ ընդունում, որովհետեւ այդ հոխորտալը չի կարող որևէ օգուտ տալ, եթե այդ հոխորտանքի տակ չկա ոչ մի բան դրված, հետևաբար ամենաճիշտը չափաբերված մոտեցումն է,
որ դու փոքր ես, դու թույլ ես համեմատած այդ պետության հետ եւ այլն, բայց բոլոր մարդիկ եւ նաեւ մարդիկ, որոնք պետական պաշտոններ ունեն, ի ծնե ունեն մի հանգամանք, արժանապատվություն, որը կապ չունի դու միջուկային պետության ղեկավար ես, թե ոչ միջուկային պետության, փոքր պետության ղեկավար ես, մարդկային արժանապատվությունը երբեք երկրորդական չի կարող լինել։ Եվ այ հենց մենք այդ արժանապատվության գոնե, այսպես ասած, հաջողության պատմություններ ունեցել ենք եւ սովետական Հայաստանի փուլում, եւ անկախ Հայաստանի փուլում, չէ՞, մեր տարբեր պաշտոնյաների եւ այլնի միջոցով։ Ու այդտեղ մի հետարքի լավ օրինակ կա, մի երկու անգամ վերել եմ Ֆրանսիայի թագավոր Ֆրանցիսկ առաջինը պատերազմի ժամանակ գերի են գնում եւ մի նամակ ունի գրած, մորը մի նախադասն է գրած, ամեն ինչ կորսված է բացի պատվից։ Այսինքն հիմա լավ կռանալ, այսինքն ձեր հմուտ դիվանագիտությունը դա կռանալու դիվանագիտությունն է, եւ կռանալով ինչ որ բան հասնելը, կռանալով ինչ որ ուրիշ բանի կարող են հասնել, բայց կռանալով խաղաղության, արժանապատվության եւ այլնի չես կարողանալ հասնել, հետեւաբար այդ քարոզը, որ մենք չպետք է հոխորտանք, մենք անպաշտպան ենք, մենք պետք է ժպտանք, ով է ասում մի ժպտա, բայց ժպիտն էլ չէ ծավալներ ունի, ժպիտն էլ ոչ ունի, պարզ է, որ հանդիպման ժամանակ չեն կարող այսպես շատ խոժոր նայել, թե կուզ այդ դիվանագիտական ժպիտը պետք է պահպանել, բայց դու պատճառ ես դարձել, որ թշնամական, լավ վերցնենք թշնամական մեդիայի տեսախցիկը ֆիքսել այդ իր ուզած կադրը ձերքա բերել, ինչպես մը կարծինքան ձերքա բերել, դու ես պատճառը, դու ես մեղավոր, դու պետք է այդ ամեն ինչը չանեիր, եւ հիմա այդ տվայ տանկներն ու տարբեր փորձերը իշխանական քարոշչա մեքենայի եւ այդ գործիքների այդ քարոշչա մեքենայի, կարծում եմ գիտակից հասարակության մոտ, որ հաստատ զրոյական արժեք ունեն, ինչքան էլ իրենք գրեն, իրար պաստալով այդ նկարները անթատ տարածեն, կարծում եմ այդ նկարները իրենց դեմ են աշխատել, որովհետեւ եւ երկրորդ եւ երրորդ նախագահների ժպիտներում, երի ժպիտների ենթատեքստում կամ ծիծաղի ենթատեքստում հաղթանակած Արցախը ամեն դեպքում երևում, նույնիսկ իրենց այդ տարածողների աչքին հաստատ երևում է, որ հաղթանակած Արցախի նախագահը նստած է Հեյդար Ալիևի հետ ժպտում եւ ծիծաղում հանգիստ։ Շնորհակալություն պարոն Մելքոնյան հյուրընկալվելու համար, այսքանով ավարտենք։ Հարգելի հեռուստատիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել ենք պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Թուրքագետ Ռուբեն Մելքոնյանին։ Կհանդիպենք։